Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վերսկսվել են պատերազմի ընթացքում զոհված զինծառայողների աճյունների որոնողական աշխատանքները։ Արցախի արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնում են, որ փրկարարական 1 ջոկատով որոնումները այսօր շարունակվում են Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Վարանդայի շրջանում։ Հիշեցնենք, որ աշխատանքները դադարեցված էին մայիսի 4-ից։ Զինադադարի հաստատումից մինչ օրս Արցախի վերահսկողությունից դուրս գտնվող տարածքներից հայտնաբերված կամ ադրբեջանական կողմից փոխանցված աճյունների ընդհանուր թիվը 1553 է, որից 27-ը նախնական տվյալներով քաղաքացիական անձինք են։ Ադրբեջանի զինված ուժերի կողմից հայ-ադրբեջանական սահմանին իրականացված սադրանքներից հետո ստեղծված իրադրությունը 3 կեսօրի դրությամբ համեմատաբար կայուն է։ Միջադեպեր չեն արձանագրվել։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ մայիսի 22-ի երեկոյան Հայաստանի տարածքն ներթափանցած ադրբեջանական անձնակազմի մի մասը վերադարձել է ելման դիրքեր։ Հաղորդագրությունում նաև ասվում է, որ հայկական զինված ուժերի ստորաբաժանումները լիարժեք վերահսկում են իրադրությունը, շարունակելով արգելափակված պահել ադրբեջանցի զինվորականներին։ Ադրբեջանի սադրիչ գործողությունների հետևանքով ստեղծված իրադրությանն անդրադարձ է եղել արտաքին գործերի նախարարի պաշտոնակատար Արա Այվազյանի և Հայաստանում Իրանի դեսպան Աբբաս Բադախշան Զոհուրիի հանդիպման ընթացքում։ Քննարկման առանցքում եղել են տարածաշրջանային անվտանգության և խաղաղության հարցերը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը ընդգծել է Հայաստանի ինքնիշխան տարածք ներթափանցած ադրբեջանական զինված ուժերի անհապաղ և անվերապահ դուրսբերման հրամայականը։ Զրուցակիցները նաև մտքեր են փոխանակել հայ-իրանական օրակարգի մի շարք հարցերի շուրջ, հատուկ անդրադարձ է կատարվել վերջին շրջանում տեղի ունեցող բարձրաստիճան այցերին և դրանց արդյունքում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքին։ Միացյալ Նահանգների դերը Արցախյան պատերազմից հետո ստեղծված նոր իրավիճակում։ Միացյալ Նահանգների հետաքրքրությունները այս տարածաշրջանում ամերիկյան և թուրքական շահերը Հարավային Կովկասում։ Այս և այլ հարցեր են քննարկվել ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնում անցկացված համաժողովում։ Միացյալ Նահանգների քաղաքականությունը Հարավային Կովկասում հիմնականում անփոփոխ է մնում տարբեր նախագահների և վարչակազմերի օրոք։ Հարավային Կովկասը աշխարհագրորեն հեռու է նահանգներից և հետևաբար նաև տնտեսական կապերը առանձնապես աշխույժ չեն։ Այս արձանագրումներից հետո անհրաժեշտ է հասկանալ, թե ի վերջո ինչն է առհասարակ կապում Միացյալ Նահանգներ և Հարավային Կովկասը։ 90-ականներին, ասում է Քարնեգի հիմնադրամի ներկայացուցիչը, մարտահրավերը Խորհրդային Միության փլուզումն էր և առաջացած բազմաթիվ հարցերի համատեղ լուծումը։ Նախկին Միութենական հանրապետություններին դեպի ժողովրդավարություն ուղղորդելը։ Հիմա Հարավային Կովկասում այլ խնդիրներ կան։ Մենք փոփոխող աշխարհակաղակական միջավայր ունենք եւ կարծում եմ, որ Բայդենի վարչակազմը կարձագանքի դրան։ Կարձագանքի նաեւ տեղի ունեցած դեպքերին, պատերազմին եւ տարածաշրջանը կայունացնելու անհրաժեշտությանը։ Եվ նաեւ ես տեսնում եմ, որ Բայդենի վարչակազմն ավելի ուշاد ուշադրություն է դարձնում բարեփոխման ջանքերին, մարդու իրավունքներին եւ ժողովրդավարությանը։ Նախագահ Բայդենը եւ պետքարտուղար Բլինկենը շեշտել են դրանց կարեւորությունը Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության մեջ։ Միացյալ Նահանգները տարածաշրջանում ունի նաև դաշնակից, որի հետ թեև շահերը ոչ միշտ են համընկնում եւ ոչ միշտ են ջրերը նույն առվով գնում, սակայն ռազմավարական գործընկերությունը պիտի շարունակվի։ Թուրքիան, ինչպես եւ Միացյալ Նահանգները, ՆԱՏՕ-ի անդամ է։ Միացյալ Նահանգներում Թուրքիայի վերաբերում են որպես անառակ որդի, այսպես ասենք, որը գնացել է, բայց մի օր անպայման վերադառնալու է։ Սա ընդհանուր ընկալումն է Թուրքիայի մասին Միացյալ Նահանգների մոտ, այնպես որ սա կարևոր է նաև հասկանալու համար մեր անելիքները, թե ինչպես Հայաստանը պետք է կառուցի իր արտաքին քաղաքական առաջնահերթությունները, որպեսզի գլոբալ մարտահրավերներին կարողանա նախ եւ առաջ adekvat պատասխանի եւ որպեսզի այս ստեղծած իրավիճակում կարողանա մաքսիմալ օգտվի թե գերտերությունների լարվածությունից, թե ընդհանուր շահերից եւ այդ ընդհանուր շահերի վրա նաեւ կարողանա իր հարաբերությունները կառուցել բարեկամ երկրների հետ։ Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի շահերը Հարավային Կովկասում հատվում են Հայաստանում։ Նահանգները ճանաչեց ցեղասպանությունը, որն իհարկե ճնշում էր Թուրքիայի վրա։ Պատերազմից հետո հստակ հայտ է ներկայացնում տարածաշրջանային գործընթացներին մասնակցելու համար։ Սակայն Հայաստանի կողմից միջազգային agent Սուրեն Սարգսյանի կարծիքով այդ նախադրյալները լիարժեք չեն օգտագործվում։ Ես կարծում եմ, որ արտաքին քաղաքականությունը պետք է լինի պրագմատիկ։ Այդ պրագմատիզմ ասելով ես նկատում եմ մի իրավիճակ, երբ որ Հայաստանը պետք է հստակ շարադրի իր շահերը, իր ռազմավարական դաշնակցի շահերը, իր բարեկամների շահերը, հարևանի շահերը, այսինքն մենք ամեն ինչ պետք է շատ հստակ եւ կանոնակարգված ունենանք, որպեսզի կարողանանք ճիշտ կողմնորոշվել, որտեղ մեր տարածաշրջանը Հարավային Կովկասը ընդամենը կես տարի առաջ լրիվ ուրիշ էր, հիմա լրիվ ուրիշ է եւ ակնհայտ է, որ
այս տարածաշրջանում տասնյակ պետությունների շահեր են խաչվում եւ Աստված մի արած որ այս տարածաշրջանում կրկնվի սիրիական սցենարը։ Սարգսյանը նշում է, որ հիմա առավել քան երբևէ Հայաստանը պիտի ուղենշի արտաքին քաղաքականության առաջնահերթությունները, պարզ ասած օրակարգ մշակի հաշվի առնելով պատերազմից հետո ստեղծված իրականությունը։ Սիրիայի հետ համեմատությունը պատահական չէ, Սիրիայում բոլոր դերակատարների շահերը բախվում են նաև Հարավային Կովկասում։ Մի տարբերությամբ Հայաստանում քաղաքացիական պատերազմ չկա։ Հայաստանի գործը շատ ավելի բարդ է լինելու, քան վերջին 30 տարիների մեր վարած արտաքին քաղաքականություն, ինչպես էլ որ այն կոչես հավասարակշռման քաղաքականություն կարող ես անվանել, կոմպլեմենտարիզմի քաղաքականություն կարող ես անվանել, բոլոր կողմերի հետ աշխատելու քաղաքականություն կարող ես անվանել, համենայնդեպս մենք հիմա ունենք մի բացառապես նոր իրավիճակ եւ այս ուղղությամբ կարծում եմ պետք է ճիշտ կողմնորոշվենք, որպեսզի ել ավելի ճակատագրական սխալներ չանենք։ Իսկ արտաքին քաղաքականության օրակարգի առաջին հարցը պետք է լինի Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերջնական կարգավորման հայեցակարգը։ Ինչ սահմաններով ենք մենք ճանաչում Լեռնային Ղարաբաղը, ինչ սահմաններով ենք ակնկալում, որպեսզի աշխարհը ճանաչի։ Ինչ դերակատարում պիտի ունենա այսուհետ Մինսկի խումբը։ Իրականացները կասեն, որ Մինսկի խումբը երբեք ոչինչ չի արել, որը ճիշտ չէ։ Մինսկի խումբը զգալի աշխատանք է տարել առաջարկելով լուծման տարբերակներ մի քանի անգամ 2000-ականների սկզբին եւ ուշ 2000-ականներին, եւ շատ են մոտեցել դրան, բայց կողմերի մոտ բացակայել է պատրաստակամությունը։ Եվ մենք ականատես եղանք, որ Մինսկի խումբը հանդես եկավ որպես հակամարտության միջնորդ, բայց չեղավ այդ հակամարտության լուծող։ Կարծում եմ, պետք է լինի միջազգային ինստիտուտների առավել լայն շրջանակի ներգրավվածությունը։ Քաղաքագետները միակարծիք են հետպատերազմյան իրավիճակում, երբ Թուրքիան դիրքավորվեց Հարավային Կովկասում, պետք է ճկուն արտաքին քաղաքականություն ունենալ։ Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Թուրքիայի մյուս տարածաշրջանային խաղացողների շահերը մերի հետ հավասարակշռելու համար։ Մեր հնարավորինս արագ, հնարավորինս թափ գնահատականը եւ արտաքին քաղաքականության համապատասխան քաղաքականության ձևավորումը օրհասական է, արդեն պետք է հնարավորինս արագ անդրադառնալ դրան։ Դիանա Ռաֆայելյան, Հորիզոն։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության դռները միշտ պետք է բաց լինեն բոլոր պետությունների, այդ թվում Ադրբեջանի համար։ Այսպիսի հայտարարություն է արել Ռուսաստանի արտաքին գործերի փոխնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Լրագրողների հետ զրույցում նա միևնույն ժամանակ ընդգծել է, թե ինչը կարող է խանգարել Ադրբեջանի անդամակցությանը։ Կազմակերպության կանոնադրության մեջ նշվում է, որ մասնակից երկրները դիվանագիտական հարաբերություններ պետք է ունենան, ինչը Բաքվի եւ Երևանի միջև բացակայում է։ Հենց դրանք հաստատվեն, իսկ մենք հուսով ենք, որ վաղ թե ուշ դա տեղի կունենա, հարցը կարող է դրվել գործնական հարթության վրա, ասել է Ռուդենկոն։ Նախագահի հրամանագրով Էդվարդ Ասրյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ։ Ըստ պաշտոնական հաղորդագրության նշանակումը իրականացվել է հիմք ընդունելով վարչապետի պաշտոնակատարի առաջարկությունը։ Միջազգային մեծ աղմուկի առիթ է դարձել Բելարուսում ընդդիմադիր լրագրողի ձերբակալությունը։ Nexta Telegram ալիքի նախկին գլխավոր խմբագիր Ռոման Պրոտասևիչը ձերբակալվել է, երբ Աթենքից Վիլնյուս թռչող ինքնաթիռը արտակարգ վայրեջք է կատարել Մինսկում։ Արտակարգ վայրեջքի պատճառը ինքնաթիռի ականապատման մասին տեղեկություններն են եղել, որոնք չեն հաստատվել։ Պրոտասևիչին իջեցրել են եւ ձերբակալել։ Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը պահանջել է պատժել Ryanair-ի օդանավի հարկադիր վայրեջքի մեղավորներին։ Եվրահանձնաժողովի այսօրվա նիստում կքննարկվեն միջադեպի առնչությամբ ձեռնարկվող միջոցառումները։ Միացյալ Նահանգների Կոնգրեսի Սենատի արտաքին հարցերով հանձնաժողովի նախագահ Ռոբերտ Մենենդեսը եվրոպացի մի խումբ օրենսդիրների հետ հանդես է եկել հայտարարությամբ։ Նրանք քաղաքավիացիայի միջազգային կազմակերպությանը կոչ են արել անհապաղ հետաքննել ազատ միջազգային ավիատարանցման խախտումը, իսկ մինչ հետաքննության անցկացումը Բելարուսին հեռացնել կազմակերպությունից եւ արգելք սահմանել Բելարուսի երկնքով բոլոր թռիչքների վրա, ներառյալ դեպի այդ երկիր եւ երկրից դուրս։ Կոնգոյի Դեմոկրատական Հանրապետությունում 15 մարդ է մահացել Նիրգոնգո հրաբխի ժայթքման ընթացքում։ Նրանցից մի քանիսը ճանապարհատրանսպորտային պատահարի զոհ է դարձել տարհանման ժամանակ։ Ժայթքումը, որը սկսվել էր մայիսի 22-ին, արդեն դադարել է։ Լավան կանգ է առել 2 միլիոն բնակչություն ունեցող Գոմա քաղաքից մի քանի 100 մետր հեռավորության վրա, զգալի վնաս հասցնելով քաղաքի արվարձաններին։ Արտակարգ պատահար է տեղի ունեցել Իտալիայում։ Ճոպանուղու վագոնը մի քանի 100 մետր բարձրությունից պոկվել ընկել է։ Վագոնում գտնվող 15 ուղևորներից 14-ը մահացել է։ Ըստ իշխանությունների վթարի պատճառ կարող էր լինել ճոպանի վնասվածքը։ Ճոպանուղին վերակառուցվել էր 2016-ին եւ միայն վերջերս էր բացվել կորոնավիրուսային սահմանափակումների մեղմացումից հետո։
COVID-19-ի ծագման շուրջ շարունակում են տարբեր վարկածներ շրջանառվել։ Ամերիկյան հետախուզության տվյալները վկայակոչելով The Wall Street Journal-ը գրում է, որ Չինաստանի Ուհան քաղաքի վիրուսաբանության ինստիտուտի 3 գիտնականներ կորոնավիրուսի համավարակի բռնկումից դեռ որոշ ժամանակ առաջ ծանր հիվանդացել են։ Ուհանում COVID-ի առաջին բռնկումը արձանագրվել է 2019-ի դեկտեմբերին, այնինչ 3 գիտաշխատողները կորոնավիրուսային հիվանդության ախտանշաններով հիվանդանոց են դիմել դեռևս նոյեմբերին։ Չինաստանի արտաքին գործերի նախարարությունում պարբերականի համապատասխան հարցմանն ի պատասխան Վաշինգտոնին մեղադրել են վիրուսաբանության ինստիտուտից կորոնավիրուսի արտահոսքի տեսությունը գովազդելու փորձերի համար։ Հայաստանում կորոնավիրուսային հիվանդության 34 նոր դեպք է հաստատվել, ինչը կազմում է թեստավորվածների մոտ 2%-ը։ Մահացել է կորոնավիրուսով 3 հիվանդ, որից մեկը այլ պատճառով։ Մինչ օրս վարակի արձանագրված դեպքերի թիվը 221,982 է, մահվան դեպքերինը 5,469, որից 1,075 այլ պատճառներով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 5,138 մարդ։ Ուժեղ քամի 3 վնասներ է հասցրել հանրապետության տարբեր բնակավայրերում։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնը 16:22-ից սկսած ահազանգեր է ստացել մայրաքաղաքի տարբեր հատվածներում, նաև Արարատի, Արմավիրի, Կոտայքի, Շիրակի մարզի մի շարք բնակավայրերում քամու հետևանքների վերաբերյալ։ Վնասվել են տանիքների կառուցատարրեր, արմատախիլ են եղել ծառեր, պոկվել են էլեկտրալարեր։ Այժմ այսքանը, կհանդիպենք ժամը 15-ին։ Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։